Նորայ օրիզոնի եթերեն բարելույս սիրելիներ։ Ինչպես արդեն դեղեկացակ մամուլով եւ ընկերային ցանցերով 3 շաբթի 29 հոկտեմբերին Միացյալ Նահանգներու գողմե հայոց ցեղասպանության ճանաչումը ամրագրող ներգայացչական բալադի TV 296 փանացևը որդեգրվեցավ։ Այս առիթով մենք գկավինք հայաբուհական տաշնակցության բյուրոյի ներգայացիչ ընկեր Հակոբ Տեր-Խաչատուրյանի հետ, որպեսզի լսենք մանրամասնությունները, թե ինչպես այս փանացևը որդեգրվեցավ։ Ընկեր Հակոբ, բարելույս։ Նախ գշնորավորենք համայն հայությունը եւ մանավանդ Միացյալ Նահանգներու հայ թադի հանձնախումբը իրենց ժրաչան աշխատանքին համար եւ գուզենք լսել ցեզ մեթ թե ինչու պատմական է այս փանացեվի քվեարկությունը։ Նախ շնորհակալություն այս հայտին համար եւ ես ալ իմ գարքին գուզեմ շնորհավորել ողջ հայությունը եւ իմաստավորի հայաբական տաշնակցության գարիցներ ամերիկայի միացյալ նահանգներու մեջ Վաշինգտոնի մեջ գործող հայտադի Կրասենյագը եւ բոլոր հայտադի հանձնախումբերը, որոնք գործեն ամերիկայի տարածքին։ Ասեմ նաեւ, որ որոշ ներսում ունեցած անշուշտ մեր համաշխարհային հայտադի գարուց այս գործի մեջ եւ իսկապես մեզի համար մեծ կողնավություն է անդրադառնալ, որ այսքան դայնով աշխատանքի հետ կարթեն բսակվեցավ այս պատմական հաջողությամբ։ Ինչու պատմական, որովհետև հույժ կարևորություն է ներկայացնում Ամերիկայի Միացյալ Նահանգներու նման երկրիմը օրենսդիր իշխանության գոմե նման փանացեւի ընդունումը, որին քայլոցս եմ երբեք չէր մերժված վերջին դարերում, բազմապես սեղան չէր կար այսպես կոչված, թիվանը չէր փերել քվեարկության ցեզի ծանոթ բոլոր պատճառներով։ Ուրեմն անհրաժեշտ էր, որ այդ անպայման օրեն փերվեր սեղան, փերվեր ներգայացուցչներու տան և վերջնալ ձերագույդի թիվան, որովհետև գիտեինք, որ երբ որ կա, անպայման օրեն կանցնի, որովհետև պատմական նաև պատասխանատվության խնդիր ունեին յուրաքանչյուր ներգայացչական տան պատգամավոր կամ ձերագուտական, և գիտեինք, որ ճախճախիչ մեծամասնությունը պիտի քվեարկեի նպաստ, և շատ ուրախ որ նմանօրինակ արդյունք դեղի ունեցավ, երբ արդեն տեսակ թե 405 հոգի գոմ քվեարկեցին և մի քանի հոգիներ են որ թեմ և մի քանի հոգիներ են որոնք ծերմբահ մնացին։ Սա իսկապես մեծ հաջողություն է, մեծ արդյունք է, քաղաքական հատուկ նշանակություն ունեցող փաստ է, և հավանաբար լավագույն արձագանքը անոր հաջողության Թուրքիո հակատարածությունն է, որ այդպես արդեն գործոստ նախարարության գոմե հատուկ հայտարարություն է լույս տեսած, և այդ կփաստե, թե որքան լուրջ արազը նույն ինքն Թուրքիան այս փանացերի որդեգումը։ Ներգրավում, այսինքն մեգը պայման չէ, որ թիվանակը դա, որբեսի գարենա հետևյալ հարցը դալ։ Ինչու այս հանգրվանին, երբ գտեսնենք միջին արևելքը երում վիճակի մեջ է, Թուրքիան հոն ռազմական գործողություններ կգադարե, Քուրդի Քուրդիստանի հարցը գա, ինչու կգարձեք, որ այսօր էր այդ լավ ժամանակը այս փանացևը որդեգրելու։ Նախ ասեմ, որ քաղաքականությունը գարելիին արվեստ է, և բնականաբար կան քաղաքական բահեր, որ պետք է ամենք կնով օգտագործել։ Մենք որպես հայաբական տաշնակցություն և հայտադի հանձնախումբերու Կրասենյակներու ցանցային գարույց հստակ նպատակաթում ունեինք անգամ ևս շեշտելու ամերիկյան վաճակազմի մոտ, թե ինչ որ կպատահի այսօր հյուսային ստուդիո մեջ, թուրքներ խուժում են ետք, բավական նմանություններ ունին 20-րդ դարու առաջին 20-ամյակի Թուրքիո քաղաքականության, այսինքն ունենալու աստիճան հողերու վրա քրավելու դարացներ, ծանոթ բարբելով իր բնիկ բնակչությանը։ Եվ ասենք այնինչ, որ հայ ժողովուրդը ինքը այդ տարն փորձառությունը ճաշակած է, վեճը նմանօրինակ նաև գացություն ստեղծվի քյուրդերու համար։ Եվ բնական է, որ այս վարգածը բավական հնչեղություն ունեցավ ամերիկյան քաղաքական ներգայացուցիչների մոտ, և այն իրողությունը, որ այս խայդապղետ գացության մեջ Թուրքիայի կաչալված սկսկային անդեսելու ամբողջ աշխարհը և հետապնդելու միայն իրենց շահերը, ենթադրեմ, որ խթան հանդիսացա, որ այս հանգրվանին մենք հաջողենք մեր բանաձևի մեջ։ Ասեմ, որ առաջին անգամը չէ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներու մեջ բանաձև կանցնի, անցած են անշուշտ 70-ականներում, 80-ականներում,
Եվ ավելի մանր չափով նաև եւ մի քիչ անուղագի եւ անորոշ անցած է նույնիսկ 90-ականների եւ 2000-ի սկիզբը, բայց առաջին անգամն է 35 տարի հետ, որ շատ հստակ, շատ համապատակ անգանտատանա ժխտողականության անընդունելության խնդրին եւ մանավանդ այն կպահանջի, որ ամերիկյան հասարակությունը, ամերիկյան գրթական համակարգը անպայմանորեն ունենա ցեղասպանության նյութը եւ մանավանդ հայոց թեմ գործածված ցեղասպանության արարական ուսանողական ծրագրերի մեջ։ Այս ամբողջը կայլ առ կայլ նոր մարդարավերներ դպանամի առջև և արդեն իսկ գրակ մահաճողություններ, որ ձեր ծկած ենք վերջին դարիներ ընթացքին, անոնց հրա պետք է գերդենք, որպեսի երթանք առաջ։ Ուրեմն ժամանակի իմաստով բադեարիտ էր, խղջի իմաստով Ամերիկայի օրենսդրի իշխանության մեջ միշտ կարան հանգստություն, որ վարչագազմը և այլ ուժեր կփորձեին այս հարցը չփրել, Տիվան չպերել քվեարկության, բայց երբ որ արդեն ներգրավեցավ եւ եկավ քվեարկության, յուրաքանչյուրը քվեարկեց իր խիղճին համաձայն, եւ բնական է, որ այդ խիղճը իրենց առաջնորդեց, որ կանգնին արդարության կողքին։ Ընկերագոպ, այս փանացեվը որթե քրվեցավ, սակայն դակավին օրենքի ուժ չունի, օրենքի ուժ ունենալու համար պետք է անցնի ձերագույդեն եւ ապա նախագահը պետք է ստորագրի։ Այդ ուղությամբ աշխատանքներ ձերակրված են Արդյոք ինքնին այս փանացեվի ոթոքումը քաղաքական մեծ հաղթանակ է, բայց ճիշտ է, որ եթե օրենքի ուժ բիդրվի, կա ձերագույտի եւ նախագահի հանգրվանները, բայց հիմնականի մեջ մեր մտածությունը միշտ եղած է այն, որ շատ մեր երկրներով բարակային, նաեւ Ամերիկայի Միացյալ Նահանգներով բարակային, անօրեն ստիլի շահանչունը դա քաղաքական քնահատականը հայոց թեմ գործված ցեղասպանության եւ անով առաջին հանգրվանը այս 3 տարի ունեցավ։ Ուրեմն նա հիմնական երկրորդ հանգրվանը, որ ձերագույտի մեջ բանացեւի մու ոթեկումն է, այդ ուղղությամբ արդեն աշխատանքները շարունակվին, ներկայացած է բանացեւի նախագծից, արդեն ունի որոշ հովանավորներ, որոնց թիվը պետք է բազմովածել, եւ այդ ներկա արդեն եւ բադայութեն օկտոբերով ամեն քնով արջև լինի։ Երրորդը բնականաբար նախագահի վրա աշխարհելու խնդիրն է, եթե նույնիսկ ստորակության հարց չլա, որպես այսպես կոչված օրենքի ուժը կանա, նվագույնը նախագահներու գրում է հայդարության ճամբով ոթեկումի խնդիր գա, որ հստակ որ նշվի, առավել գա բուրցման խնդիրը, որ որոն օրինական երեսներականիս ուսումնասիր են, իգայալ պետք է նսկատնե մեր ավակա նշմավալ եւ ֆինանսավորական քայլը։ Գերագոպ, շնորհակալ եմ ձեր ժամանակին համար։ Դարձյալ շնորհավորություններ եւ ուժ եւ գորո գմախտենք հայտադի գրասենյակներուն եւ հանցնախում Պերուն, որպես այս աշխատանքը հաջորդ հանգրվանին հասցնեն։ Բարի օր գմախտեմ ցեզի։ Եվ հաջողություն բոլորիս։ Շնորհակալություն։ Սիրելիներ, զրուցեցինք Հայապահական Թաշնակցության բյուրոյի ներկայացիչ ընկեր Հակոբ Տեր-Խաչատուրյանի հետ Ամերիկայի Միացյալ Նահանգներու ցեղասպանության ճանաչման փանացեի որդեգրման առիթով։ Հաջելի շաբաթ վերջ կմաղթեմ ձեր բոլորին, մինչ նոր հանդիպում, մնացեք։